հայրենիք հասկացությունը առաջին հերթին ինձ համար դա ժողովրդի հոգևոր ստեղծագործությունը, ինչպես նաև այն պատմական առաքելությունը, որի համար հենց ստեղծված է այդ հայրենիքը։ Հայրենիքը նաև որպես հայ, որպես հայ զինվորական ինձ համար բնութագրվում է հետևյալ կերպ, դա բնորոշում է որպես մեծ ընտանիք, մեծ տարածք, որտեղ հայ ժողովուրդը պարտավոր է արարել, ստեղծագործել իր արվեստագետների, իր ուսուցիչների, իր հոգևոր սերնդի ներկայացուցիչների միջոցով հետագայում տվյալ հայրենիքի առաջխաղացումը, զարգացումը և ինչու՞ չէ նաև հաղթական վերելքը ապահովելու համար։ Ծառայությունը առհասարակ հասարակության համար բնութագրում է որպես դժվարին և քրտնաջան աշխատանքով կազմակերպվող որևէ գործունեություն, բայց որպես զինվորական կրկին անգամ ուզում եմ նշել, որ դա այն հետաքրքիր և մեծ նշանակություն ունեցող գործունեությունն է, որը ապահովում է հենց հայրենիք ասվածի անվտանգությունը։ Բացի դրանից ուզում եմ նաև նշել, որ որպես զինվորական դա այն բարձր կոչումն է, որը մարդ հասկացությունից զատ կարելի է նաև դասել որպես բարձրագույն արժեք, իհարկե հայրենիք բանակ հասարակություն կապի ամրապնդման և զարգացման ու առաջխաղացման համար։ Հայրենիքին ծառայելը դա որպես հայի տեսակի, որպես հայ զինվորականի դա բարձրագույն կոչումներից մեկն է։ Ես որոշեցի կյանքը կապել ազգային բանակի և զինվորական ծառայության հետ, առաջնորդվելով հենց այդ գաղափարով և սկզբունքով, գիտակցելով, որ յուրաքանչյուր հայ, յուրաքանչյուր զինվորական, յուրաքանչյուր քաղաքացի պարտավոր է իր մեզ ներդրումն ունենալ հայրենիքի պաշտպանության գործում, ինչու՞ չէ նաև հետագա սերունդների համար արժանապատիվ ապագա և արժանապատիվ կյանք ապահովելու գործում։ Իհարկե, ընտանիքում նույնպես առաջնահերթ խնդիրներ և առաջնահերթություններ կան, բայց քանի որ մենք որպես զինվորականներ գիտակցում ենք, որ հայրենիքը հենց սկսում է ընտանիքից, այսինքն պետության ամրապնդման գործընթացը հենց սկսում է ընտանիքում, ընտանիքի գործընթացը ամրապնդելու և կայուն պահելու գործընթացից, համատեղում է այնպես առաջնահերթություն չտալով ոչ հայրենիքին ծառայելու գործընթացին, ոչ ընտանիքի փաստորեն գործունեությունն ապահովել։ Այսինքն, եթե մենք գիտակցում ենք և կատարում ենք այն գործողությունները, հասկանալով, որ հայրենիքը պաշտպանված է, հայրենիքը պատրաստ է զարգացման և առաջխաղացման, բնական է, որ ընտանիքում առավել ևս խնդիրներն ու հոգսերը լուծելի են և հաղթահարելի։ Ներկա պահին ես զբաղեցնում եմ Զորամասի Հրանտարի բարեհոգեբանական ապահովման գծով տեղակալի պաշտոնը։ Կարող եմ նշել, որ բարեհոգեբանական ապահովման համակարգը և բարեհոգեբանական ապահովման կայունությունը դա զինված ուժերի առաջնահերթ խնդիրներից և կարևորագույն խնդիրներից մեկն է, ինչու, որովհետև բոլորս էլ գիտենք, որ մարտում հաղթում է ոչ թե այն կողմը, որն ունի գերազանցող ուժեր և միջոցներ, այլ հաղթում է այն ուժը, որն ունի պատրաստված առաջին հերթին հրահանտարական կազմ, ունի մասնագիտացված և բարձր մասնագիտական ունակություններ ունեցող զինծառայողներ և իհարկե այնպիսի զինծառայողներ, ովքեր հոգեպես, գաղափարապես, ինչու՞ չէ նաև ֆիզիկապես կայուն են և պատրաստ են կատարել իրենց առջև դրված խնդիրները։ Բոլոր զինծառայողների հետ կազմակերպում են բարեհոգեբանական ապահովման աշխատանքներ կապված այն բոլոր հիմնական ուղղությունների և բաղկացուցիչների մեջ, որոնք հենց բարեհոգեբանական ապահովման համակարգը ներառում է։ Կարևորագույն խնդիրներից մեկը դա հակառակորդի տեղեկատվության հոգեբանական ազդեցությունից մեր անձնակազմի պաշտպանվածության խնդիրն է, որը կազմակերպում և անց է կացվում բարձր մակարդակով պարբերաբար անձնակազմը հրահանգավորում է գաղտնիության ռեժիմի պահպանման, ինչպես նաև այն բոլոր խնդիրների հետ, որոնք անհրաժեշտ են մարտում հաջողության հասնելու և մարտական խնդիրները ճիշտ ու հստակ կատարելու ուղղությամբ։ Ստորաբաժանումներում հանդիպում են զինծառայողներ, ովքեր դժվարությամբ են կարողանում հաղթահարել այն բոլոր խոչընդոտները, որոնք զինծառայությունը ինքը պարտադրում է, որպեսզի զինծառայողը դրանք հաղթարի։ Նմանատիպ զինծառայողների հետ առաջին հերթին անց ենք ասում տարաբնույթ միջոցառումներ, ծանոթական զրույց, ախտորոշիչ, կանխարգելիչ բնույթի զրույցներ տվյալ զինծառայողներն ընդգրկում են տարատեսակ միջոցառումների կազմակերպման և անցկացման մեջ, և կարող եմ հստակ նշել, որ այդ ընկճվածության, այդ իհայտ եկող թերությունները մեկ ամսվա, երկու ամսվա ընթացքում հարթում են և զինծառայողները արագ ադապտացում են, պատրաստ իրենց մարտական խնդիրները ճիշտ ու հստակ կատարելու։ Ինչպես նաև ադապտացում են ռազմական տեխնիկային, սպառազինության, շահագործման և այլ գործընթացները ապահովելու։
կարող եմ նշել, որ պարբերաբար հրանտարական կազմի, դա մատնանշում է թե դասակի, թե վաշտի, թե զորամասի հրանտարների եւ առհասարակ զինծառայողների կրթությունը, ուսուցումը, դաստիարակությունը, զարգացումը եւ ձևավորումը կազմակերպվում է ըստ սահմանված պլանի եւ ըստ սահմանված կարգի, որպեսզի հետագայում մեր առջև դրված խնդիրները բոլորս կատարենք ճիշտ ու հստակ։ Այսինքն կարող եմ վստահ ասել, որ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության բանակի յուրաքանչյուր զինծառայող պատրաստ է կատարել իր առջև դրված մարտական խնդիրը։ Դա մենք կարողացել ենք ապացուցել եւ ապրիլյան իրադարձությունների ժամանակ, եւ ինչու՞ չէ, եթե անհրաժեշտություն լինի, կարող ենք ապացուցել նաեւ ներկա պահին, եւ ինչու՞ չէ, նաեւ հետագայում։